սահմանների։ Ոչ որտեղի սահմանների։ Նման ձևաչափով բողոքի ակցիա կազմակերպելու մտահղացումը Դավիթ Ղահրամանյանինն էր։ Հայ հեղափոխական դաշնակցության Արցախի երիտասարդական միության անդամներն էլ այն իրականացրին, ընդգրկելով նաև երիտասարդական այլ կազմակերպությունների ներկայացուցիչների։ Վերածննդի հրապարակում կազմակերպիչներն այս կերպ իրենց աջակցությունն են հայտնել Ադրբեջանի հետ նոր փաստաթղթի հնարավոր ստորագրման դեմ նույն ժամին Երևանում տեղի ունեցած բողոքի ակցիայի մասնակիցներին։ Օրեր շրջանառության մեջ դրվեց նոր փաստաթուղթ, որը իր մեջ Իրությունը կայանում է նրանում, որ եթե Հայաստանը ընդունի ադրբեջանական սահմանները, ապա մենք ինքնստինքյան կանցնենք ադրբեջանի կազմի մեջ և հայ հեղափոխական դաշնակցության Արցախի երիտասարդական միությունը իրականացրեց այս ակցիան, որով պահանջում է իշխանություններին լինել ժողովրդավար և մեր մեջքի հետևում մեզանից գաղտնի չորոշել հայության ճակատագիրը։ Նույն այդ փաստաթղթի հիման վրա տեղեկություններ են շրջանառվում, որ նաև Հայաստանի տարածքից նույնպես գյուղեր պետք է հանձնվեն Ադրբեջանի Հանրապետությանը, և ես որոշել եմ այսպես տարբեր երիտասարդական կազմակերպությունների դիմել, դուրս գանք հրապարակ, քանի որ սա մեր համահայկական խնդիրն է, սա մեր ընդհանուր խնդիրն է, մենք պետք է հասկանանք մի բան, որ այսօրվա իշխանությունը Հայաստանը տանում է կործանման։ Այս բողոքի ակցիայի նպատակը այն է, որ թույլ չտանք ստորագրվի այդ փաստաթուղթը։ Ստորագրվելիք փաստաթղթի մասին բողոքի ակցիայի կազմակերպիչները դեռ հստակ տեղեկություններ չունեին։ Հավաքի համար հիմք են հանդիսացել սոցիալական ցանցերում տարածվող լուրերը։ Սոցիալական կայքերում ամբողջը կա, այդ կետերը գաղտնի էին, սակայն օրերս բացվեցին։ Եվ բոլորին էլ հայտնի այդ կետերը, գաղտնիք չէ։ Կոնկրետ փաստաթուղթը, որ ասեմ, որպես այդպեսին ամբողջովին տեսել եմ, ոչ մեկս էլ ոնց հասկանում եմ չենք տեսել, բայց արդեն տարբեր մարդկանցից լրատվականներից շրջանառվում են կոնկրետ կետեր, իսկ այդ մարդիկ, ովքեր ում կողմից շրջանառվում են, հիմնականում իրականությանը համապատասխանեցին հետո։ Բողոքի ակցիայի մասնակիցների պնդմամբ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից իրականացվող քայլերը բերում են նորանոր աղետալի հետևանքների, ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի համար։ Դժգոհ են նաև արցախյան հանրությունից։ Ակցիայի կազմակերպման մասով ժամեր առաջ են հայտարարել սոցիալական կայքերում, սակայն հավաքվածների մեծամասնությունը այդ պահին վերածննդի հրապարակում զբոսնող քաղաքացիներն էին։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։